Իհարկե ոչ մենք, այստեղի բնակչությունը, ոչ մեր սփյուռքի հայրենակիցները չենք ուզում շրջափակում ունենալ, տնտեսական վնասներ կրել, ռազմական բախում։ Ուզում ենք հարաբերությունների կարգավորում, բայց հարց, իսկ ինչի դուք կարողանալու եք դա ապահովել։ 7 տարի իշխանության եք, տեսել ենք լրիվ հակառակը։ Ձեր արած ամեն բան բերել է հակամարտության խորացմանը։ Ասածներն էլ բերել է պատերազմի, բռնագաղթի, զիջումների, հանձնումների, բայց ոչ երբեք կարգավորման։ Նիկոլն ինչ որ լիքը բաներ է ասել, էլ ասում է պատերազմը խաղաղության համար է լինում, էլ եսի մի ինչ։ Այ ընկեր, 3 պատերազմի եք բերել։ Ո՞ւր է խաղաղությունը։ Ինչքան որ ձեր գոռալով Արցախը դարձավ Հայաստան, նույն կերպ էլ ձեր գոռալով ստորագրելով խաղաղություն է լինելու։ Ժողովուրդ ջան, ես կուզենամ, որ Հայաստանի ու Ադրբեջանի սահմանին ոչ թե լինի փշալար կամ բարձր պատ, այլ Պորտուգալիան ու Իսպանիան իրար կապող 6 մետր երկարությամբ, 1.5 մետր լայնությամբ կամրջից լինի։ Շատ լավ կլինի, բայց դա միայն կենաց է։